ereditari o que sara ճաղավարտության էր վիճակում էի։ Որոշել էի ինքնասպանել այս փետրվարի 29-ին, որ կարող է չտեսնել։ Ես մահին հաղթել եմ։ Կարևոր չի, որ այդ իմ մահը չէր, կապ չունի, ես ինքը մի հատ այդ մի մահն ավ, ես իրան հաղթել եմ։ Եվրոպայի առաջնության ոսկի, ես էլ աշխարհի առաջնության ոսկի մեդալ, Եվրոպայի չեմպիոն, ես էլ Եվրոպայի չեմպիոն։ Ստիպված եմ մեկ-մեկ մտնել մարզաթալիր, գիրիկունները, որ գնանամ ֆիզիկական վիճակը սպահեմ հետոյի համար։ Կաշխատեմ խուսափել այդ մարդկային կոնտակտներից, սկսած հանդերձարաններով, որև աղջիկների հանդերձարան կմտնի գղեջան, դղեկի հանդերձարանը կմտնի, որ ճանաչենան ու միեցի միշտի այդ ինչ կստացվի։ Չգիտեմ, կհաշվեն արդյոք։ Այո, աշխարհի ռեկորդը գրանցվեց։ Փոքր է շատ երազ ամեն վարգյանս երազանքեր, որ ես զարդիմ տղայամ, ես հրաշտերի միշտը հավերված եմ, ուսը ես զարդիմ ու տղայամ։ Ստեղ չեն հասկնամ արդը սպես է ձմբել, ինքը ասենք մեկ-մեկ կան է, անից վիստու քեզի սարկիր տղամարդ չիրեմ ինչ, են մեկը կսեցի ու հորմոն կխմե, են մեկը չիրեմ ինչ ինչքցին է, ամեն մարդ կմտածեր դու ես ուզեցե, ես միշտ դիկսեմ, ով կուզե ես հասարակության մեջ իրան փոխե։ Մելինե Գալուզյանը վիրահատության միջոցով սեռը չի փոխել, չի ամուսնացել։